Նաիրամովսիսյանը այն հայտիներից է, ով հակառակ իր հեռուստատեսային պասիվությանը շատ ակտիվ է սոցիալական էջերում։ Դերասանուհին հրապարակում է իր առօրյա կյանքի գրեթե բոլոր դրվագները։ Օրեր առաջ էլ դերասանուհին մի հոլովակ էր հրապարակել, որտեղ երևում էր իր չափազանց կարճ հագուստը։ Նաիրան երբեք էլ աչքի չի ընկել համեստ հագու կապով, բայց բոլոր դեպքերում ցանկացած հագուստ ընտրելիս պետք է հաշվի առնել նաև կազմվածքը, որը այս դեպքում մեղմ ասած անհամապատասխաներ իրեն։ Միշտ վուլգարության աչքի ընկնող դերասանուհու մասնակցության փոլովակն առաջարկում ենք դիտել առանց մեկնաբանության։ Ներկայացնում ենք նաև մի քանի այլ լուսանկար։